мама, извините, вокруг меня много девушки. Каролина, ջան, иди здесь, иди здесь. Վաղը, այսօր ես եմ քեզ քրքրելու, թե դու ինձ, կյանք։ Դու ասես, քո օրն է այսօր։ Քրքրես, լիքը քաշքշես, նայ պրոստը խաչ չգցես։ Ох, я тебя как люблю, радость моя. Ты сейчас, կյանք, будешь помогать депутатам Վարդկեզը открывать шампанский. Сможешь, да? Արա քո ռուսերենին մեռնեմ ես։ Ой, мама, извините. Սեքսս։ Кайфовать. Вот так, вот так, կյանք. Сиди здесь, сиди здесь, կյանքս։ Ախպերս։ Ճամփի դրութը։ Կյանք, ты пойди, там закупайся, я приду, да? Я, привет, Ցավոք, բան, ճուտս լավ ես։ Լավ եմ, լավ եմ, բարև Խաչիկ ձյաձա։ Քանի անգամ ասել, Խաչիկ ձյաձա չէ։ Հոպալ։ Խաչիկ Հոպալ։ Հոպալ ջան, պապան ներս սպասում է։ Դե գնացի, արի, գնաց։ Գնաց։ Ապե երեխու հարցը ինչ արիր, լուծիր հա ոնց որ։ Պետք է ապրաշատ չեղար։ Ախպերս, ես խո տենց հավայի բաներով, հարցերով քեզ չեմ անհանգստացնելու։ Վաղ ջան, դու չգիտես ախպորդ, մեռնեմ սրտից։ Ատս մի քանի հատ միլիցիա կա, այսպես մենտ։ Փողը տալիս եմ, ապեր, ինչ հարց ուզեմ, ոնց ուզեմ, սա լուծում են ախպորդ համար։ Հա, հեչ, քուչը լիքը սոված մենթեր կան։ 2 կոպեկի համար իրանց հորնում օրնը կծախեն, ուր մնաց այտենց հարցը չլուծեն։ Ախպերս, հիմա այդ մենթերին կանչել եմ, հեսա գալիս են ստեղ։ Մեսրոպյանն ա, ոչ Միլպետն ա, ոչ մի քննիչն ա, ոչ համ կանչել եմ, համ կծանոթանաս, ամեն մա դու քո ձևով վրեքով կանցնես, էլի, մեռնեմ սրտիդ։